Գագիկ Ծառուկյանի մեղքը ոչ մեկ չի կարացել ապացուցի, որ ընտրակեղծիք այլ է, ոչ մեկ չի ապացուցել, բայց այն մեղադրանքը, որ դու ներկայացրել են, դու եղել ես դրա քարոզողը, դրա անողը, այդ ամեն ինչի մասնակիցը, էդ էլ քեզ համարել ես քիչ, գնացել ես այդ նույն կուսակցության երկրորդ համարի թեկնածուով, դառել ես ավագանու անդամի թեկնածու։ Հիմա դու եթաս, ձայները գողանաս, ըստ քո ասելու, փողերը լվանաս, չգիտեմ, կեղծիքները անես, եկեղեցին է պատասխան տա։ Այսինքն դու մեղքը գործես, եկեղեցին ինչ կապ ունի ընտրության հետ։ Ընտրության հետ դու ես կապ ունեցել, համ քարոզչություն ես արել, համ թեկնածու ես եղել։ Հիմա եթե մի ղալաթ արել ես, ես, դու, մնացած բոլորս, երբ որ մի ղալաթ ենք անում, ոչ թե մենք եկեղեցուն մեղադրում ենք, ասում ենք, արա, մենք ղալաթ ենք արել, ինչ ենք թողել մենք ղալաթ անենք, այլ ղալաթ անելուց հետո էդում ենք եկեղեցի, մեղքերի թողություն ենք խնդրում, այդ մեղքերի թողությունը ստանում ենք, օրհնություն ենք ստանում, գալիս ենք։